Turbo Drive. Turbo Drive. Բարձրորակ ավտոյուղեր GT Cruiser. GT Cruiser, ձեր մեքենայի անխափան աշխատանքի համար։ Համեցեք մեքենայի յուղը փոխելու։ Ֆիլտրը անվճար է։ Այստեղ մասնագետները ստուգում են մեքենայի անտիֆրիզի խտությունը եւ փոխում այն։ Հասցեներ Արցախի 34-1 եւ Դավիթ Բեկի 71-4։ Հեռախոս 095-05-05-53։ Գործում է մեծածախ եւ մանրածախ վաճառք։ GT Cruiser, պաշտոնական ներկայացուցիչ Artoil ընկերություն։ Rectol, germanական բարձրորակ ավտոյուղեր անմիջապես գործարանից։ Ավտոմեքենայի յուղը փոխելիս ֆիլտրը անվճար է, գործում է բարձրակարգ խորհրդատվություն և սպասարկում։ Այստեղ մասնագետները ստուգում են մեքենայի անտիֆրիզի խտությունը և փոխում այն։ Հասցեներ Արցախի 34-1 և Դավիթ Բեկի 71-4։ Հեռախոս 095-05-05-53։ Համեցեք 10-ից 10 ռեստորանային համալիր վայելելու թոնրի խորոված, հայկական ավանդական համեղ ուտեստներ և իհարկե տնական համով հոտով թոնրի խաշ, տեղում թխվում է հաց, անկրկնելի գաթա և փախլավա։ 10-ից 10 ռեստորան, գեղեցիկ սրահ և հարմարավետ առանձնասրահներ, գործում է նաև հրաձգարան, որտեղ կարող եք կրակել։ Հասցե Եղվարդի խճուղի ձոր 3, հեռախոսներ 010 կամ 044 36 10 10։ Արս ավտոմեքենայի ձայնազդանշանային համակարգերի կենտրոն, այստեղ կատարվում է ձայնազդանշանների վերանորոգում, վաճարկ, տեղադրում, փորձարկում և կարգավորում։ Բարձր որակ, կայուն և ազդեցիկ ձայն։ Հասցե Արցախի 32-15, մասնաճյուղ Քաղաքեջմիածին Մարգարա 15-3, հեռախոս 091-38-66-00, առկա են տարատեսակ ձայնազդանշաններ։ Կարևոր է սրտանց մաքուր աշխատանքը։ Սիրելի տղամարդիկ, մենք աշխատում ենք միայն ձեզ համար։ Կապարե Շարլոտ, զվարճանք ընտրյալների համար։ Բաղրամյան 25, հեռախոս 041-27-70-20։ SRS Airbag Service, ցանկացած բարդության անվտանգության բարձիկների վերանորոգում և վաճարկ, գործարանային տեսքի 100% պահպանում։ SRS Airbag Service, այստեղ կատարվում են նաև ավտոմեքենայի սրահի վերանորոգման, ձևափոխման ցանկացած աշխատանքներ։ Հասցե Թբիլիսյան խճուղի 126, հեռախոս 041-04-11-11, կայք SRS-AM։ Բարև ձեզ, եթերում Turbo Drive նախագծի տոնական թողարկումն է։ Շնորհավորում եմ բոլորի սամանորի արդիվ 2023 թվականն ապաստակի տարի և թող նապաստակը բոլորիս ընտանիքներին բերի սեր, երջանկություն և հաջողություն։ Նախագծի գործընկերն է Artoil ընկերությունը և այս պահին տաղավարում է գտնվում Artoil ընկերության տնորեն Ռոբերտ Սեփյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ համագործակցության համար։ Մենք ենք շնորհակալ։ Եվ առիթ այս չբաստողնելով ուզում եմ շնորհավորեմ բոլորին նոր տարվա կապակցությամբ և սուր ծնունդի։ Ցանկանում եմ մեր այազգին առողջ լինենք, անփորձանք և հաղթանակած լինենք բոլոր առումներով։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր։ Նախագծի գործընկերն է 10-ից 10 ռեստորանային համալիրը և այժմ 10-ից 10 ռեստորանային համալիրի ներկայացուցիչ Սպարտակ Կարապետյանը գտնվում է Turbo Drive-ի տաղավարում։ Ողջույն։ Ողջույն ձեզ։ Շնորհակալ եմ համագործակցության համար։ Ես նույնպես շնորհակալ եմ, բոլորիս մաղթում եմ, բոլորիս համանորը և սուրբ ծնունդը շնորհավոր լինի, բոլորին մաղթում եմ երջանկություն, առողջություն, լի առատ սեղաններ, ինչպես մեր 10-ից 10-ում է։ Շնորհավոր համանոր։ Շնորհավոր։ Նախագծի գործընկերն է Շարլոտ Կաբարեն, որտեղ ամեն երեկո տեղի ունենում շոու ծրագիր գեղեցկուի պարուիների մասնակցությամբ և այդ գեղեցկուիները իմա այստեղ են։
С Новым годом, дорогие мужчины! Ждем вас в кабаре Шарлот. Шнарявор! Նախագծի գործընկերն է Արսայն ազդանշանների վերանորոգման կենտրոնը եւ այստեղ տաղավարում է իմ գործընկեր Արսեն Ղարիբյանը, ողջույն, շնորհակալ եմ համագործակցության համար։ Մենք ենք շնորհակալ ձեր հրավերքի համար։ Ուզում եմ շնորհավորեմ ազգիս Համանորը եւ Սուրբ Ծնունդը։ Հաջողություններով լի տարի եմ ցանկանում բոլորին, առողջ եղեք, հայացք։ Շնորհավոր։ Նախագծի գործընկերն է SRS Airbag Service-ը, որտեղ կատարվում է ցանկացած բարդության անվտանգության բարձիկների վերանորոգում եւ վաճառք, գործարանային տեսքի 100% պահպանում։ Այստեղ կատարվում է նաեւ ավտոմեքենայի սրահի վերանորոգման եւ ձևափոխման աշխատանքներ։ SRS Airbag Service, հասցե Թբիլիսյան 126, հեռախոս 044-04-11-11, կայք SRS-AM։ Տոնական օրերին իհարկե զարդարված են փողոցները։ Գեղեցիկ տոնածառներ հաճախ ենք տեսնում երթևէ գելիս։ Ավտոսիրողները նույնպես ինչեր ասես չեն մտածում իրենց մեքենաները զարդարելու համար։ Ահա տեսեք տոնական լույսերով գեղեցիկ զարդարված ավտոմեքենաներ։ Մեկ TV-ի եթերում Turbo Drive նախագծի տոնական թողարկումն է շարունակվում, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա գնում ենք շրջելու գեղեցիկ տոնական զարդարված Երևանով եւ հնչելու են շատ շնորհավորանքներ եւ մաղթանքներ։ Ամենակարևորը, որ մեզ բոլորիս մեր հայերին երբ անհանգստացնում է, դա որ մեր ժողովուրդը լինի երջանիկ, անհոգ եւ ամբողջ աշխարհում իրի խաղաղություն, բոլորս երջանիկ լինենք եւ առողջ հայազգը առաջ գնա։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր։ Բոլորի շնորհավորում եմ Գալիկ Ամանորի արթիվ, ցանկանում եմ բոլորիս խաղաղություն, երջանկություն ու թող հաջողություններ լինեն բոլորիս կյանքում։ Շնորհավորում ենք նոր տարվա արթիվ բոլորին։ Երջանիկ տարի լինի, պատերազմ չլինի, խաղաղություն լինի, ամփորձակ առողջ երկրի խաղաղություն է ցանկանում։ Շնորհավորում եմ բոլորի նոր տարին, թող այս տարին լինի հաջողության տարին, ապաստակը մեզ լավ տարի բերի։ Ու ողջունում եմ բոլորին։ Լավ նոր տարի լինի, լավ տարի լինի բոլորին, հաջողություն, սեր եւ առողջություն։ С Новым годом, с Рождеством. Ура! Every new year in Yerevan is very beautiful, very good. Yeah, I love Yerevan. Armenian person. I have friends in Armenia. Yeah. Okay. Happy New Year! Yes, Yerevan. In Yerevan. Yeah, thank you. You're welcome. Նախագծի տոնական թողարկումն է եթերում, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա եկել եմ 2021 թվականի աշխարհի չեմպիոն էլեկտրականության մասնագետ Արտուր Նիկոյանի մոտ, ով շատ սիրվեց մեր հեռուստադիտողների կողմից։ Ողջույն Արտուր։ Օրեք ցես, նորից բարով եք եկել, շատ հաճելի է նորից տեսնել նույն անձնակազմը։ Այո։ Միշտ սպասված եք։ Շնորհակալ եմ։ Ամանորի հետ կապված ինչպես է սիրում անցկացնել, դիմավորել։ Ամանորի հետ կապված միանշանակ ընտանիքի հետ։ Այո։ Այդ ամենը առաջի հերթին ու տանը։ Շատ գնալ հյուր այստեղ այնտեղ բարեկամների։ Չէ, ընդհանրապես ճիշտ ասած չեմ սիրում շատ հյուր գնալ, որովհետև այնպես է ստացվել, որ առանց այն էլ շատ քիչ ժամանակ ունեմ հանգստանալու, եթե կլինի ինչ-որ պա, երբ որ զգամ, որ կարելի է տունը մնալ, քան ինչ-որ հյուր գնալ, չգիտեմ, այն մեր հին ավանդույթները
Կնախնդրեմ ավելի շատ տուն ունենալ, ուղղակի հանգստանալ։ Սիրելի ուտեստը ամանորյա սեղանից։ Բլինչիկ։ Բլինչիկ։ Այո, միան նշանակ։ Բլինչիկ, մեկ էլ օլիվիե։ Այո։ Օլիվիե։ Մայրաքաղաքային աղցան, հա, այդպես են ասում։ Ստալիշնի։ Արտուր, հիմա եւ մեր հեռուստադիտողներին եւ քո հաճախորդներին եւ բոլորին կարող ենք շնորհավորել միասին մեր եթերից։ Գյումրեցիներին առանձնահատուկ շնորհավորանքներ։ Իհարկե, ես գյումրեցի եմ, բոլորին շնորհավորում եմ, բայց այստեղ թույլ տվեք չառանձնացնեմ գյումրեցիներին, այլ ընդհանրապես շնորհավորեմ բոլոր մեր հայրենագիտների նոր տարին եւ սուրբ ծնունդը։ Ու մենակ մի բան կցանկանամ այս պարագայում, որ լինի խաղաղություն։ Ինչ մնում է մեր գործի հետ կապված, ոչ միայն իմ հաջախորդների, այլև ամբողջ ավտոսիրողների, վարորդներին ցանկանում եմ միայն ախապան երթևեկություն, ժամանակին հետևել մեքենային ու մեր թռները չգան։ Անկեղծ է։ Պետքան։ Շնորհավոր Ամանոր։ Շնորհավորում եմ բոլորի սահմանորը եւ սուրբ ծնունդը։ Շարունակվում է Turbo Drive-ի տոնական թողարկումը 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա ես եկել եմ ավտոմեքենաների համակարգիչների մասնագետ Էլեկտրոնշիկ Ռուբեն Ծատուրյանի մոտ։ Ողջույն, Ռուբեն։ Բարև ձեզ։ Քանի որ տոնական թողարկումն է, իհարկե այսօր խոսում ենք Ամանորի մասին։ Ինչպես ես դուսիրում դիմավորել, անցկացնել։ Ընտանեկան շրջապատում բոլորին նման։ Եվ երբ ես սկսում աշխատել։ Հունվարի 10-ից հետո։ 10-ից հետո, լիարժեք հանգիստ 10 օր։ Դե։ Ինչ պետք է տեղի ունենա, որ դու ավելի շուտ գաս գործի անցնես։ Շատ հարազատ մարդու մեքենա պետք է խափանվի, ինչ որ դեպք պետք է տեղի ունենա, թե կապչունի ինչ էլ որ լինի, միևնույն է, պետք է հանգստանաս։ Չէ, եթե կարիքը լինի, խիստ անհրաժեշտություն լինի, կգամ անպայման։ Եվ Ամանորի ամենից շատ ինչն ես սիրում Ամանորի հետ կապված։ Տոնը, որպես տոն։ Հենց ժամը 12-ը, թե պատրաստվելը, անցկացնելը, ամենից տոնածառը շատ հաճելի է։ Իսկ ամենասիրելի ուտեստը Ամանորյա սեղանից։ Բոլորի նման երևի, ամեն ինչն է։ Ռուբեն, եկել եմ, որ նաև միասին շնորհավորենք մեր եթերից։ Շնորհավորում եմ մեր հայ ժողովրդին գալիք նոր տարվա կապակցությամբ, ցանկանում եմ բոլորին առողջություն, խաղաղ երկինք, զինվորներին բարի վերադարձ, իսկ վարորդներին էլ ավելի լավ, ավելի ճոխ մեքենաներ։ Այո։ Ես էլ եմ միանում շնորհավորանքներին, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ, համեցեք։ Շարունակվում է Turbo Drive նախագիծը, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա եկել եմ ձեզ Turbo Drive նախագծից արդեն ծանոթ ավտոպայստամասերի մասնագետ Գևորգ Բազումյանի մոտ։ Ողջույն, Գևորգ։ Բարև ձեզ։ Տոնական տրամադրություն է, ընդհանրապես ինչպես ես սիրում դիմավորել, անցկացնել Ամանորը։ Մեր Ամանորը հայկական, ամենաճիշտն է, տարբերվում է բոլորից, հայկական նոր տարին ցանկացած առիթ է տարբերվում։ Մենք առանձին ազգ ենք, յուրահատուկ ազգ ենք։ Այո։ Կլինի նոր տարին, թե ծնունդ, ինչ որ կլինի, տարբերվելու է բոլորից, այդ հնուց եկած ադաթով արվում է։ Ինչ որ մնացել է, կա ադաթով, այդ ձևն անում ենք, հենց այդ ձևը տրամադրված ենք նոր տարին անում ենք, էլի խոզի բդով։ Այո։ Անպայման։ Պարտադիր է։ Ամենից շատ ինչն է քեզ ոգևորում Ամանորյա Ամոր շատ մարդ գնագա, ասենք ուտել խմելու առիթ է, բայց չթողենք, ճիշտ ավանդական ուտեն խմենք, նոր տարի նշենք, ուրախանանք։ Տարվա մեջ քիչ առնում ուրախանալու օրը, նամանավանդ վերջի մի քանի տարին, բայց ոչինչ։ Էլի կլինի, ամեն ինչ լավ կլինի։ Հույսով ենք։ Այո։ Հիմա կարող ենք միասին շնորհավորել մեր հեռուստադիտողներին, վարորդներին, բոլորին։ Ես շնորհավոր եմ, ես առաջինը ցանկանում շնորհավորել հայ ազգին, հետո մեր զինվորներին, զոհված տղերքին, այտենց մարդ չկա այսօր Հայաստանում, որ չունենա զոհված, սաղ մեր երեխեքն են, սաղ էլ մերն են եղել։ Այդ մարդիկ իրենց կյանքը դրեցին, որ այսօր մենք էլի կարողանանք նոր տարի նշենք։ Ամբողջ հայ ազգին նոր տարին շնորհավորել լինի, վարորդներին անխափան երթևեկություն, շարից փորձանքից հեռուն են ամենակարևորը։ Պատերազմ չլինի, հայ ազգը կապրի։ Շնորհավոր բոլորին նոր տարին։
Turbo Drive նախագծի շրջանակներում Երվան Հովսեփյանն է, ով ավտոմեքենայի լվացման եւ քիմ մաքրման մասնագետ է։ Ողջույն Երվանդ։ Բարևձեզ։ Դուք որտեղից եք։ Ես Սիրիայից եմ։ Սիրիայից եք։ Եվ ամանորը ինչպիսին է Սիրիայում եւ այստեղ տարբերությունը շատ է, այլ կերպ են նշում այնտեղ։ Չէ, խոսքի ասենք, այդ կան տարբերություն չկա էլ։ Նույն ձևի ասենք նշում, դա ոնց որ ցավ աշխարհում։ Յուրահատուկ հետաքրքիր ավանդույթներ Սիրիայում։ Նույն ոնց որ Հայաստանի նման է, նույն ձևի է լինում սաղը, գնում ենք, ուտեստերն մի քիչ տարբեր է, դա միակ, գնում ենք, ասենք խոսքի երկունը մեր խրաշչանքն ենք անելու, ելույթներն ենք անելու, այդ ձևի դակ, դենց էլ, ասենք մաղթում եմ իմ Երևանի, իմ Հայաստանի լավ դարի, սաղ աշխարհին լավ դարիներ, մեր զինվորների խոսքի ասենք խաղաղություն դա ասված, մեր երկիրը խաղաղ ապրի, ինչ ասեմ, ամեն լավագույն մաղթանքներով։ Շնորհակալություն։ Լավ էր։ Turbo Drive նախագիծն է 21 TV-ի եթերում, սիրելի հեռուստադիտողներ, եւ հիմա վերադառնում ենք տաղավար։ Turbo Drive նախագիծը դիտեք նաև 21 TV YouTube-յան պաշտոնական էջում։ Նախագծի գործընկերն է Art Oil ընկերությունը, որը ներկայացնում է GT Cruiser բարձրորակ ավտոյուղերի տեսականին։ GT Cruiser բարձրորակ ավտոյուղեր ձեր մեքենայի շարժիչի համար։ Այստեղ ավտոմեքենայի յուղը փոխելիս ֆիլտրը անվճար է։ Հասցեներ Արցախի 34 կոտորակ 1 եւ Դավիթբեկի 71 կոտորակ 4։ Հեռախոս 095050553։ Նախագծի գործընկերն է Rectol ավտոյուղեր Հայաստանյան ներկայացուցիչը։ Rectol ավտոյուղերը արտադրվում են միայն Գերմանիայում եւ Հայաստան են ներկրվում անմիջապես գործարանից։ Այստեղ ավտոմեքենայի յուղը փոխելիս ֆիլտրը անվճար է։ Հասցեներ Արցախի 34 կոտորակ 1 եւ Դավիթբեկի 71 կոտորակ 4։ Հեռախոս 095050553։ Նախագծի գործընկերն է 10-ից 10 ռեստորանային համալիրը, որը հրավիրում է ճաշակելու համեղ ուտեստներ, հայկական, ավանդական, ինչպես նաեւ համով հոտով թոնրի խաշ։ 10-ից 10 ռեստորանային համալիր։ Հասցե Եղվարդի խճուղի ձոր 3, հեռախոսներ 010 կամ 044 36 10 10։ 10-ից 10 ռեստորանային համալիր։ Նախագծի գործընկերն է Շարլոտ Կաբարեն, որտեղ ամեն երեկո տեղի է ունենում շքեղ շոու ծրագիր գեղեցկուհի պարուհիների մասնակցությամբ։ Կաբարե Շարլոտ, Հասցե Բաղրամյան 25, հեռախոս 041 27 70 20։ Կաբարե Շարլոտ, Զվարճյանք ընտրյալների համար։ Նախագծի գործընկերն է Արտ Զայնազդանշանային համակարգերի վերանորոգման կենտրոնը, այստեղ կատարվում է զայնազդանշանների վերանորոգում, վաճառք, տեղադրում, փորձարկում եւ կարգավորում։ Հասցե Արցախի 32 կոտորակ 15, հեռախոս 091 38 66 00։ Արտ Զայնազդանշանային համակարգերի վերանորոգման կենտրոն, բարձր որակ, կայուն եւ ազդեցիկ ձայն։ Նախագծի գործընկերն է SRS Airbag Service-ը, որտեղ կատարվում է ցանկացած բարդության, անվտանգության բարձիկների վերանորոգում եւ վաճառք, գործարանային տեսքի 100% պահպանում։ Այստեղ կատարվում է նաեւ ավտոմեքենայի սրահի վերանորոգման եւ ձևափոխման աշխատանքներ։ SRS Airbag Service, Հասցե Թբիլիսյան 126, հեռախոս 044 04 11 11, կայք SRS-ը։ Turbo Drive նախագծի տոնական թողարկումը մոտեցավ իր ավարտին։ Շնորհավոր ամանոր։ Turbo Drive բարձրորակ ավտոյուղեր GT Cruiser։ GT Cruiser՝ ձեր մեքենայի անխափան աշխատանքի համար։ Համեցեք մեքենայի յուղը փոխելու, ֆիլտրը անվճար է։ Այստեղ մասնագետները ստուգում են մեքենայի անտիֆիզի խտությունը եւ փոխում այն։ Հասցեներ Արցախի 34 կոտորակ 1 եւ Դավիթբեկի 71 կոտորակ 4։ Հեռախոս 095050553։ Գործում է մեծածախ եւ մանրածախ վաճառք։ GT Cruiser՝ պաշտոնական ներկայացուցիչ Art Oil ընկերություն։ Rectol գերմանական բարձրորակ ավտոյուղեր անմիջապես գործարանից։ Ավտոմեքենայի յուղը փոխելիս ֆիլտրը անվճար է։ Գործում է բարձրակարգ խորհրդատվություն եւ սպասարկում։ Այստեղ մասնագետները ստուգում են մեքենայի անտիֆրիզի խտությունը եւ փոխում այն։ Հասցեներ Արցախի 34 կոտորակ 1 եւ Դավիթբեկի 71 կոտորակ 4։ Հեռախոս 095050553։
Համեցեք 10-ից 10 ռեստորանային համալիր վայելելու թոնրի խորոված, հայկական ավանդական համեղ ուտեստներ և իհարկե տնական համով հոտով թոնրի խաշ։ Տեղում թխվում է հաց, անկրկնելի գաթա և փախլավա։ 10-ից 10 ռեստորան, գեղեցիկ սրահ և հարմարավետ առանձնասրահներ։ Գործում է նաև հրաձգարան, որտեղ կարող եք կրակել։ Հասցե Եղվարդի խճուկի ձոր 3, հեռախոսներ 010 կամ 044 36 10 10։ Արս ավտոմեքենայի ձայնազդանշանային համակարգերի կենտրոն։ Այստեղ կատարվում է ձայնազդանշանների վերանորոգում, վաճարկ, տեղադրում, փորձարկում և կարգավորում։ Բարձր որակ, կայուն և ազդեցիկ ձայն։ Հասցե Արցախի 32 կոտորակ 15, մասնաճյուղ Քաղաքեչմիածին Մարգարա 15 կոտորակ 3, հեռախոս 091 38 66 00։ Առկա են տարատեսակ ձայնազդանշաններ։ Կարևոր է սրտանց մաքուր աշխատանքը։ Սիրելի տղամարդիկ, մենք աշխատում ենք միայն ձեզ համար։ Կապարե Շարլոտ, զվարճանք ընտրյալների համար։ Բաղրամյան 25, հեռախոս 041 27 70 20։ SRS Airbag Service, ցանկացած բարդության, անվտանգության բարձիկների վերանորոգում և վաճարկ, գործարանային տեսքի 100% պահպանում։ SRS Airbag Service, այստեղ կատարվում են նաև ավտոմեքենայի սրահի վերանորոգման, ձևափոխման ցանկացած աշխատանքներ։ Հասցե Թբիլիսյան Խճուղի 126, հեռախոս 041 04 11 11, կայք SRS-AM։ Turbo Drive. Turbo Drive.